Տեղեկացնեմ, որ հանրային վերահսկողության կենտրոն հասարակական կազմակերպությունը օգոստոսի 14-ին հարցումներ էր ուղարկել Երևանի քաղաքապետարան, թե որքանով է ուրեմն իրականություն դարձրել Հայկ Մարությանի նախընտրական խոստումները։ Մենք կետ առ կետ նշել ենք այն խոստումները, որը որ տվել է, եւ սահմանադրության եւ տեղեկատվության ազատության մասին օրենքին համաձայն ուրեմն պահանջել ենք տեղեկատվություն կատարված աշխատանքների վերաբերյալ։ Խոսքը վերաբերում է 19 թվականի օգոստոսից մինչ օրս կատարված աշխատանքների։ Ասեմ նաև, որ անցած տարի նույնպես ես ներկայացել եի Հայկ Մարությանի ուրեմն չկատարած աշխատանքների այլընտրանքային հաշվետվությունը, հա, այն խոստումները, որ տրվել էր նրա կողմից, եւ որքանով որ իրականացել էր, իսկ ասեմ, որ շատ ցածր էր իրականացման տոկոսը, սրա հետ կապված ուրեմն ես ներկայացել էի հաշվետվություն։ Ու քանի որ հա նորից ամբողջը, գիտեք, փաստերի հիման վրա, միայն եւ միայն ուրեմն փաստերի հիման վրա նշել ենք խոստումը, իրենք ուրեմն պատասխանել էին ուշացումներով եւ այլն, բայց ամեն դեպքում ստացել էի պատասխանել, ու այդ փաստերի հիման վրա ես ներկայացրել էի, թե ինչ խոստումներ է տրվել եւ չի կատարել։ Եթե ինչ որ բաներ է կար, որ կատարվել է, դա նույնպես օբյեկտիվ ներկայացրել։ Հիմա այս դեպքում սանձարձակությունը պարգևավճար լափող կառույցի հասել է այնտեղ, որ նույնիսկ երկու շաբաթ անցնելուց հետո հարցումը ուրեմն ուղարկելուց ես զանգ եմ տալիս քաղաքապետարան տեղեկատվության եւ հասարակայնության հետ կապերի բաժին եւ պահանջում են բացատրություն, թե ինչի իմ հարցմանը չի պատասխանել։ Ինձ պատասխանում են, որ այ մենք հիմա խնդիրը կուսումնասիրենք, ձեզ հետ կապվենք, եւ մեկ շաբաթ է անցել եւ որևէ պատասխան ուրեմն մինչ օրս չկա։ Հասկանում եք, սա խոսում է ապիկար քաղաքապետի բարձիթողի քաղաքապետարանի գործունեության մասին, սանձարձակության մասին, սա խոսում է նրա մասին, որ չի կարողացել չկայացած քաղաքապետը իր խոստումները իրականություն դարձնել, ու հիմա ուրեմն ստիպած փորձում է հարցերին չպատասխանել, որպեսզի կարողանա խուսափի։ Մենք հիշում ենք, չէ՞, անցած տարի այսպես կոչված նրա ներկայացած հաշվետվությունը, մի միջոցառում արեց, չգիտես ինչի, ինքն իրեն փառավորեց, որ մեկ տարի է քաղաքապետ է, եւ ուրեմն համարեց սա բավարար։ Հիմա ես իմ ակցիան իրականացնեմ, որից հետո ուրեմն կշարունակեմ պատասխանել ձեր հարցերին։ Ծաղիկների նշանակությունները, ծաղիկները ուրեմն ես կառույցը արդեն որպես պետական կառույց գոյություն չունի, մահացած կառույց է, ենթակա է թաղման, սա էլ են հարցերն են, որը որ հղել ենք ու չեն պատասխանել։ Հիմա մենք այս հարցերը շատ կտանք, թող վերցնենք, կշտանան կամ Հայկ Մարությանը հավաքի։ Ողան հավաքեն տանեն, հավաքեն տանեն հարցերը, միգուցե սրանից հետո բարեհաճեն, եթե օրենքով սահմանված կարգով չեն պատասխանում, ես նույնիսկ ստիպած եմ լինում զանգել, զգուշացնել, սրանից հետո էլ են ավելի սանձարձակ ձևով իրենց դրսևորում, չեն պատասխանում, հետևաբար իրենց հետ պետք է խոսել այս լեզվով, հա, իրենք մարդավարին չեն հասկանում, իրենց պետք է շպրտեն, ոնց որ ասենք Նիկոլը բերեց Հայկին, շպրտեց այս կառույցում իբր քաղաքապետ աշխատելու, բայց մենք տեսանք քարոզարշա բանի այս համաճարակի ամենածանր ժամանակահատվածում այս տղեն պահկվել էր, կորել էր, նույնիսկ եղան բազմաթիվ հրապարակումներ, թե ինչպես նրա կինը գալիս այստեղ կադրային որոշակի նշանակումներ եւ ազատումներ իրականացնում, ձախողված քաղաքապետի քնթի աշխատելա ոչ, բայց քանի որ գիտեք
ես ինչպես նշեցի եւ անցած տարի եմ ներկայացրել ապաշնոր քաղաքացիպետի գործունեության հետևանքները այս տարի նույնպես որոշակի ուսումնասիրություններ իրականացրել եմ եւ հիմա առանձին կնշեմ եւ հարցերը եւ այն տեղեկատվությունը որը որ հասանելի է եղել կներկայացնեմ մեր հանրությանը չնայած էլ եմ ասում հետևողական եմ լինելու սրանք պարտավոր են պատասխանել մեր հարցումներին կպատասխանեմ ես նորից կներկայացնեմ ավելի մանրամասն ավելի առարկայական այլընտրանքային հաշվետվություն տեսեք ինչ էր խոստացել տխրահրճակ քաղաքապետի պաշտոնում պահկված ձախողակ Հայկ Մարությանը այ խոստացել էր որ մշակելու է քաղաքի զարգացման ռազմավարություն արդեն երկրորդ տարին է մարդը քարշ է գալիս քաղաքապետի պաշտոնին բայց մենք այդպես էլ այդ ռազմավարությունը չտեսանք խոստացել էր որ գործարանային մետրոյի շրջակայքում կառուցվելու են բիզնես կենտրոններ շենքեր շինություններ եւ այլ եւ այլն մենք որևէ շենք շինություն որևէ գործարանային մետրոյի հարող տարածքում որևէ նոր բան չենք տեսնում ինչ կար այդպես էլ ուրեմն մնացել է խոստացել էր որոքել որոքման ցանցեր անցկացնել այն վայրերում որտեղ ուրեմն կա կանաչ տարածքներ որտեղ կա դրա անհրաժեշտությունը մենք չենք տեսնում այդ որոքման համակարգը ասում էր որ 500,000 ծառ է տնկելու չտեսանք այդ տնկված ծառերը գոնե մի մասը չտեսանք հա մեկ տարում օրինակ չեն կարող դա անել որևէ բան չտեսանք վերելակների հետ կապված փոխելու ենք բարեկարգելու ենք պարզվեց որ վարկով պարտքով ուրեմն գնացել են վերելակներ դրան վերելու են այնքան դանդաղ է այդ վերելակների փոխարինման տեմպը որ մարդիկ անընդհատ ստիպված ոտքով են բարձանում եւ իջնում տրանսպորտի խնդիրը այ ցույց են տալիս նկարում են ավտոբուսներ թե այս ուրեմն փոխելու ենք այդ գազելները անունները դնում ժամկետները սպառվել է միչեվ այսօր չենք տեսնում որևէ փոփոխություն հիմա էլ արդեն խոսքը գնում է նրան որ նորից վերադառնում են գազելների համակարգին եւ որ այդ գազելների համակարգը պետքա լինի շուտ անեք այս գլխից էլ ասեք որ գազելները նորից լինելու ինչի էիք ասում 10 մետրանոց չգիտեմ 8 մետրանոց ավտոբուսներ քարտերով ժողովուրդ ջան քարտերով հիմա այսինքն խոստումներ եւ չկայացած գործողություններ հաջորդը որը ասում էր ավտոկայանատեղիներ ստոր գետնյա վերգետնյա ավտոկայանատեղիներ տեսնում ենք մենք որևէ նոր ավտոկայանատեղի իհարկե չենք տեսնում չկա այդ ավտոկայանատեղին որովհետև ինքը իր մեքենայով գալիս է այստեղ շատ հանգիստ քաղաքապետարանի բակում կանգնում է այդ խնդիրը չունի դե ժողովուրդն էլ թող գնա յուրաքանչյուրը մտածի այդ հարցը ոնց է լուծելու հայրենիքի մոտ էստակադայի խոստացված կառուցումը մենք հիշում ենք նույնիսկ երբ որ մակետը հա ցույց տվեցին նկարվեցին Մեսչյանի հետ միասին թե հայ հեսա տեսեք սկսում ենք եւ անցավ ժամանակ նորից սկսում ենք հեսա շուտով վերջը բերեցին մի բանկա ներկով ուրեմն շրջանակ գցեցին փորձնական հետո ասեցին թե գիտեք դա էլ չարտարացեց այս խոստումը նույնպես ուրեմն մնաց օդում կախված ժամկետների մասին էլ կնշեք այսինքն խոսք են տվել որ 2 տարում չեն կարող խոսք են տվել գիտեք ինքը իր նախընտրական խոստմանը համաձայն չէ պետքա ինչքան որ քաղաքապետի պաշտոնը զբաղեցնելու անի բայց մենք հասկանում ենք չէ որ 1 տարում այսինքն ինքը չի կարող անվերջ ասել որ գիտեք այ վերջի տարում ես սա կանեմ իմ պաշտոնավարման ամեն տարի պետքա կատարվեն որոշակի աշխատանքներ հիմա երբ որ ասում ենք այս մի հարց ինչի չի լուծվի ասում է դե հո մի անգամից չեն կարող լուծել այսինքն տարես տարի երբ որ իր խոստման համաձայն միջինը չգիտեմ 20%-ով անե հա դրանց մի մասը կտեսնենք գործընթաց իրականացվում է բայց ունենք են ինչ ունենք ոչ մի բան չի իրականացվում միայն ուրեմն անձնական հարցեր են այստեղ լուծում
Բերե մի զավեշտալի ուղակի պատմություն հարցում է յարել այս շենքերի շենքինությունների միասնական ցուցանակների հետ կապված, թե ինչ փուլում է գտնվում դրանց տեղադրման աշխատանքները։ Տեսեք, այս հարցը բարձրացել է եւ ուրեմն անցած տարի Գարնանը եւ հետո բարձրացրեցի ուրեմն Աշնանը այդտեղ լսումներ է մի անգամ ինչ եղել է ոնդ որում տղրահարչակ քաղաքաչպետը չի մասնակցել։ Հա, այս լսումների ժամանակ նորից բարձրացրեց ես ցուցանակների հարցը շենքերի, ինչ եղավ Հայկ Մարությանը իրեն իր դերասանական ոճին համապատասխան էլի շփոթվել էր քաղաքապետարանում ու ելույթներ էր ունենում։ Հետո նորից տեղեկատվություն պահանջեցի, թե ինչ փուլում է, բա մրցույթ անցկացվել է, 4 առաջարկ է ներկայացվել։ Հիմա քննարկում ենք, տեսնենք, թե այդ առաջարկներից որ ցուցանակն են կընտրում։ Հիմա այս մարտի փետրվարից, հունվարից քննարկում են, թե 4 հատ շենքի ցուցանակից որ ձևը ընտրեն, հասկանում եք։ Այն պարագայում, երբ որ այս կորոնավիրուսի պայմաններում պիկի ժամանակ անընդհատ շտապօգնության մեքենաները ընկած ուրեմն շենքերի բակերում շենքում մուտք էին մանգալիս, թե որտեղից է ուրեմն կանչը եղել։ Հետ չեմ խոսում մնացած, ասենք, ծառայությունների մասին, նույն տաքսիստների, որ իրենց աշխատանքը շատ կհեշտացնի։ Այսինքն ոչ մի բան չեն անում, հասկանում եք։ Դրանց է ուսումնասիրում ենք, քննարկում ենք, աշխատանքներ ենք իրականացնում։ Լավ, մի ամիս, լավ, մի տարի, բա հետո ինչքան կարելի է ուրեմն այս անել։ Այնպես որ այս ձախողակի գործունեությունը, գիտեք ինչ, քանի շարունակվում է սա ուրեմն զբաղեցնել քաղաքապետի պաշտոնը, ձախողումները քաղաքի շատանալու են, խնդիրները մեծանալու են, ու սրա պատասխանատուն իհարկե Նիկոլն է, որովհետև Նիկոլն է Հայկին բերել կարքել այստեղ որպես քաղաքապետ, ու Նիկոլը պետք է պատասխանատվություն կրի։ Փաշինյանն է Հայկ Մարությանին կարգել քաղաքապետ։ Ինչու է ձեր, այսպես ասեմ, հա, ակցիան ընդդեմ Հայկ Մարությանի, ինչու կառավարության մոտ չէ, որովհետև նշում են նաև շատերը, որ որոշողը միևնույնն է վարչապետն է։ Որոշողը միևնույնն է վարչապետն է։ Քանի անգամ ենք տեսել ենք, որ այսինքն հավաստի տեղեկատվություն է եղել, որ ինքնապահկվածը հրաժարականի դիմում է ներկայացրել եւ Նիկոլը դա չի ստորագրել։ Ասեմ, որ նա նույնիսկ խնդիր ունի իրենց քայլ խմբակցության ներսում, այսինքն Երևանի ավականն ու իրենց քայլ խմբակցության եւ այդ հանձնաժողովների ղեկավարները եւ հենց խմբակցության ղեկավարը, այո, ունի ես տեղեկատվություն, որ նրանք նույնիսկ հրաժարվել են ավականու անդամներից եւ սա ստիպած եղել վազել Նիկոլի մոտ, խնդրել Նիկոլին, որպեսզի Նիկոլը միջամտի, այս հարցը լուծվի։ Նա էլ իր հերթին ուղարկել է Ավինյանին, այստեղ փակ քննարկում են իրականացրել, թե հիմա որքանով է այդ հարցը լուծվել, չի լուծվել, բայց փաստը մնում է փաստ, որ Հայկ Մարությանը նույնիսկ իր ղեկավարած կառույցի ներսում, նույնիսկ որպես իշխող խմբակցության ներկայացուցիչ, իշխող խմբակցության ղեկավարության, իշխող խմբակցության ավականու կազմի հետ չի կարողանում գտնել ընդհանուր լեզու։ Այնպես որ սա շատ խոսում է, որովհետև էլի եմ ասում, այս մարդը ոչինչի վիճակի չի անելու։ Երևի միակ բանը, որ նրա մոտ լավ ստացում է, դա Չեխիայում ուրեմն անշարժ գույքի ձեռքբերումն է, որը որ մեծ հաջողությամբ նա ամեն տարի այդ անշարժ գույքի քանակն ավելացնում է։ Հիմա ինչ հույս ունեք։ Հա, եւ հույսը ձեր։ Հիմա ինչ եք սպասելու։ Հույսը ես սա եւս մեկ ազդակ էր, ես զգուշացել էի, որ ուրեմն չի կարող այնպես լինել, որ հանրային վերահսկողության կենտրոնը որևէ պետական հիմնարկ հարցում անի կամ օրենքով սահմանված կարգով օգտվի իր լիազորություններից ու սա մնա անպատասխան։ Հետևականորեն շարունակաբար տարբեր ակցիաների միջոցով շփելու ենք սրանց երեսին այն ինչին, որ իրենք արժանի են, ու հասնելու ենք նրան, որպեսզի ուրեմն սրանք պատասխանեն մեր հարցումներին, որովհետև նորից եմ ասում, ինչպես անցած տարի, այս տարի եւս ես պատրաստում եմ ու ներկայացնելու եմ տխրահրճակ Հայկ Մարությանի քաղաքապետության ժամանակահատվածում իրականացված խոստումների փաստերը։
ու իրենք դրան ինձ դա տրամադրելու են անկախ նրանից կտրամադրեն 10 օր հետո 1 շաբաթ հետո թե 2 ամիս հետո դա է կապված ուրեմն ինչքան իրենք շարունակեն ուշացնել այնքան ինձ ավելի հաճախ կտեսնեն ոչ միայն այստեղ այլ վայրերում նույնպես իրենք պարտավոր են պատասխանել իմ հարցմանը իրենք կարող են կներեք թքած ունենալ Նիկոլ Փաշինյանի խոսքի վրա կոնկրետ հայկը ով մեծ խոստումներ էր տալիս թե ժողովրդի հետ մենք ուրեմն մենք հաշվետվենք ժողովրդին հասարակությանը հիմա կոնկրետ օրինակ են վերում որտեղ քաղ հասարակության ներկայացուցիչը որպես պահանջատեր որպես վերահսկող հայցել է այն տեղեկատվությունը որը սահմանված է ուրեմն օրենքով այս մարդիկ որոշել են որ չտան Հիմա հայտնել են չեն տալու թե ինձ ոչ մի բան չեն ասել ինձ ասել են որ դուք մտածում եք որ ձեր չեն պատասխանելու ուրեմն հնգորիա ժամկետում իրենք պարտավոր են պատասխանել մեր հարցմանը երբ որ 14 օր լրացել է ես զանգ եմ տվել ասել եմ լավ ուր է այդ պատասխանը ուր կորավ գիտեք ինչ է պատասխանը որ հեսա կճշտեն ձեր հետ կկապվեն անցել է եւս 1 շաբաթ չկա Փորձել եք խոսնակին զանգահարել քաղաքական։ Կներեք խոսնակ, ես զանգել եմ տեղեկատվության եւ հասարակայնության հետ կապերի բաժին եւ պահանջել եմ պաշտոնական մեկնաբանություն, թե ինչու չեն պատասխանում հարցման։ Ի վերջո, պետքա մի բան ֆիքսենք։ Եթե իշխանությունը չի ուզում հաշվետու լինել հասարակությանը, դա պետքա այդ հաշվետվությունը պոկեն ու ներկայացնեն արդեն քաղաքական ուժերը, հասարակական ուժերը, այն անհատները, ովքեր որ մտահոգված են երկրում, երկրի ապագայով, չգիտեմ, քաղաքի ապագայով։ Հիմա մենք տեսնում ենք, որ սրանք թերանում են, հետևաբար ուզենք թե չուզենք, ստիպած մենք սա պետք է իրականացնենք։ Որովհետև գիտեք ինչ, նույն Հայկը բազմիցս ասել է, որ այ քաղաքում որևէ որոշում չի կայացվելու առանց հասարակության կարծիքը հաշվի առնելու։ Մենք հաշվետու ենք ժողովուրդ ջան, դուք եք քաղաքի տերը։ Ժամանակին, երբ որ կառավարության դուրը ցուցարարները ծեծում էին, արդեն Նիկոլը վարչապետը ասում էր իրենց դուրն է։ Ուզենք ջարդեն։ Հիմա մենք չենք ջարդել այս դեպքում։ Ինչպես ժամանակին Նիկոլը ջարդեց հանրային ռադիոյի դուրը։ Հիմա այս դուրը մենք չենք ջարդել։ Մենք եկել ենք նախազգուշական, ես եկել եմ նախազգուշական իրենց համար ճիշտ է շատ անկալելի գործողությունով ասելու որ դուք հավանաբար չեք հասկանում որտեղ եք գտնվում դուք չեք հասկանում ինչ պարտավորություններ եք ստանձնել ու վերջապես դուք չեք հասկանում որ մեզ հետ այդ լեզվով չեն խոսում մեզ հետ այդ շփման ձևով չեն շփվում այնպես որ ես երևի որ ավարտելու լինեի կամփոփեփ հա իմ ասելիքը եթե այլ հարցեր կա Ում եք սպասում։ Ոչ մեկին էլ չեմ սպասում։ Ես իմ ակցիան համարում եմ ավարտված։ Սպասեմ պատասխանի, չի լինի պատասխանը, կհանդիպենք։ Տխրահարճակը չի կարողանալու անընդմեջ թաքնվել։